Սարսանգի ցամաքելը սպառնում է Արցախի ներքին էներգապաշարներին։ Էլեկտրաէներգիայի մատակարարումն է խաթարված, լուր մնաց խոսել պաշար կուտակելու մասին։ Սարսանգի ջրամբարը, որը մեր հենց էլեկտրաէներգիայի աղբյուրն է, ցամաքում է, որովհետև այն չափականակը, որ օգտագործվում է, համարյա թե չի ստացվում լրացնել, և դրանով պայմանավորված, եթե այսպես շարունակվի, իհարկե մի այլ անհաղթահարելի խնդրի առջև է Արցախը կանգնելու, և մենք ուղղակի հնարավորություն չենք ունենալու էլեկտրաէներգիա մատակարարել։ Ջրի մակարդակը 9 անգամ ցածր է անցյալ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Պատճառները մի քանիսն են։ Քանի որ տեղումները քիչ են, ձնառատ չի եղել, ընդհանրապես ասում են, որ օթերևութաբանները, որ մեկ ամիս հետ է մնացել եղանակը, և այս վերջին շրջանում մի քանի օրում նոր տեղումներ են ինչ-որ լինում, բայց դրանք բավարար չեն լինի, որպեսզի ջուրը լցվի ջրամբարը։ Էկոլերագրողի խոսքով այստեղ Արցախը սնուցող 1 հեկ կա, ինչը ջրամբարի թերբեռնվածության պատճառ չի կարող լինել։ Հեկերը, որ մնացել են ջրային ռեսուրսների վրա, այսինքն թարթարի վրա, դրանք մնացել են ադրբեջանական տարածքում, նույնիսկ հայկական կողմը չի հասցրել տրանսֆորմատորները այնտեղից հանել։ Արցախի ջրապահոցը անապատացնելու հեղինակ Ադրբեջանն է, որ այն սնուցող հիմնական գետի, թարթարի հունը փոխում ու իր կողմն է տանում։ Թարթարի հունը պետք է փոխեին տարնային, եթե չեմ սխալվում, միջև Գանձանք։ Իրենք շատ մեծ խնդիր ունենք ջրերի, և հայտնի բան է, որ պատերազմից հետո այս 3 տարիների ընթացքում իրենք անընդհատ մեր ջրերը գրավել են։ Մասնագետներն ահազանգում են 1976-ին շահագործման հանձնված հողակավային պատվարով եզակի ջրամբարի անապատացումը ընդհուպ խմելու ջրի սակավության ու երաշտի պատճառ կարող է դառնալ։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։